Բարև բոլորին, բարի գալուստ Tide2 Balik, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry Primal խաղի անցումը։ Նախորդ մասում, ինչպես հիշում եք, մեր Ձիրևնյայի սախ հարցերը լուծել ենք։ Դու գնացինք են Վահուկի մոտ, մեզ միսիաներ ա տվել։ Ու հեսա ընթանանք արդեն մեր հիմնական միսիաներին։ Ես ինչ գիտեմ։ Ետ մեստը։ Ձերը հետ ժողովուրդ կարելի նայել, հա նավիկ։ 3 հատ, բայց ուզում եմ այս առանց համար պայեմ նավիկներս։ Հետա քրքիր ոչ մի բան չունեմ։ Նետի հարցերը սաղ լուծել ենք, չէ՞։ Օպտնի լուծնիկ ունեմ։ Ուսի կարելի, բայց դե հետա գամ։ Այն մարդիկ, ով նոր են ալիքում, ասեմ, որ տեսա ոլովակներ ժող ջան դուս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ կիրակի օրերին նույնպես։ Այնպես որ չեք մոռանում բաժանորդագրվելու, ընկերների հետ կիսվելու մասին ու ամեն օր սպասում եք նոր տեսահոլովակի։ Լայք, կոմենտը նույնպես չենք մոռանում, չէ՞։ Լավ, մի ոպե։ Ինչ են գնում, մենք անենք այս հարցականները։ Չգիտեմ, լավ, եկեք մեկը արդեն զվեր ունենք, սենց ասած, ու կարում ենք նստենք իր վրա։ Արագի մեջ կարելի է այդ հարցականների հարցերը լուծել։ Օրինակ, որ դու գաս ամի։ Ես թափով կեթամ, ես մեր ժողովրդին կօգնեմ։ Հա, բեր։ Նորմալ է սաղտը։ Ոչ նեղվակ, որ սատկացրեցի բոլորին։ Այտենց մեկ էլ կարելի է նայել, ինչ կարելի է ուսիլի տաներ, օրինակ նետերս բաներս չէ, բայց կապյոն կարելի է, սևեռնի կետը, սևեռնի չորնի կամին, սևեռնի գլինա, կապյոն կարելի է հազորացնել, ստեղ ուրիշ, ռիմենդելա դուբինըք, կոպյա, Двойной люк. Двуручная дубинка нал. Северная глина. А если не усиси ком, а ты гнанг, вор. На монатип баннера карнанг церквенг. Порцен кета арца каннери арцеры лары в люцел. Кони вор. Արդեն տեղաշարժվել է, սենց ասած շատ ավելի հեշտ է։ Վաղցարա։ Լեղաճակ կարել մարդ։ Տիգրի միգրի, վրից մի անգամ ինձ։ Այժը վիստրել գոլու եղա։ Տեսակ ոչ բնական է շարում, բայց դե ոչ են։ Ալուր։ Ինչ կենթանու ձենա գալի։ Տակա Սև գայլեր արա։ Այս սրա ձենը չեր էտի աստատ։ Ինչու կդրվում արա։ Եկա վայրենի գազան ես, կոշում չը չպտի կդրվի։ Կարշ կրվում են։ Մտ նորմալ կրվեք։ Ուվտզեց։ Կիրա որա։ Սատկցրեց արա նրան։ Ես մեկին էլ մենք սատկցնենք։ Վախ, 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 վախ։
Եղավ, լավ, գոնե սրա մորթին վերցենք։ Պրոստա ավիշ չկա այդքան հետևից ընկնելու։ Դու փախավոր։ Հարնով կարամ, բայց չէ։ Չեմ ուզում գնամ հետևից։ Ստեղա Ալի չի լտենակ Մուտք չկա ստեղա, ինչ պտե անենք որ Հորձենք վարած Բայս չի վարվի ենք արսկը Թե վարվա վարա Ադե ամեն վինչը հետևիս չենք ընգնում Հոտիկ եմ պրինցիպ, բայց ոչ չէ Չէ արը հոգում չկա Բայտը ոնց պտի մտնեմ ասենք Հույսը արձականա Հանդ է վինջաներին են ուտում, արա գնա ասի Վայ Հետ իչ բարձություն է, որ Չո կար են աս Հարես մեր ռավարա Հաչ ես ինչի մեր կարևորը Հա վինջա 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 Հապա արտադիպ տիշնեմ կեզի ազատելու մարարա Արջ խելոք Դե դու ես ուզետ են Արաս ես մարդուկ չուտի Հերա վարա Ապսոս էր Ա, չէ, բայց հաշվեց Այս կերա ապել Բայց ես մի արձականը չջոգի աղպել, որ դեղա ու ոնց պտի մտնեմ որնա Ասենք ես ինչ լոգիկա է, որ Այս տեղ առանք համուտքը Այս չեմ կարում ստեղից մտնեմ ներս Հակուտ չկա ես մի ուրիշ կոմից ես կարում մտնես ուրեմ Դլինիս աչը Կարջ ասաց ատենց բաների հետևից սկսում ենք չնգնել Հրնենք, էթանք, արդեն այս միսյաները Միստրեպիրի միշենյայև Հով մի փոքր առագլնի Ուր ես դու Արի Նշենք Ու գնացինք սյա Մեզ ատենց ոչ մի յուրահատուկ բան պետ չի, շատ լավ վիճակում ենք մեր ամեն ինչը, ընձ ասաց Զիմնականում պետք ա միսյա կատարել Կարակ ծիգրի դեմ արա Արակ ունձ է խպում կերանա Հա անձի էին խպում ոչ թե ծիգրին Միսկ թանք ունեմ Ասի ոնց որ ճանապարի նման մի բանա Երիթե կտան ինձ Չէ արես ինչ ձևա տանում Կարաս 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 ինձ թրումա Ինչ է հավարա եկը քարը չես տենում արա քարի վրա էլ Արես ինչ ձևրը մա
Սևեռնի կետը, հա? Ոսի պետքա կան բանաբա։ Լավ, այդքան շատ էս կմենքում չնգնանք։ Վերև, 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 վերև։ Ինչ ես տես ձեներ հանը մուստա։ Ինչ էլ ենք վերև, արա։ Պրինցիպի վերև ենք էլում, բայց ունոս աստեղը ոնց որ չէ։ Հեջ վերև մյուս կոմից փորձանք, լավ։ Այս հրանց ընթացքից կարամց ենց խպեմ անամ, բայց եղնիք են սատից, ինչ անամ էդ եղնիքներին։ Հրում ունց այդ հանգնդե։ Ստեղով չի էլն ես է։ Ես կողմից փորձենք, չէ՞։ Ժայռը ախր է, բարձր էսի։ Արա, սրանք սախ սևեռնի կետը, հա։ Ինչ խառը շուխուրներ արա, ես չեմ հասկանում, աչու ձախ։ Գզում անդեմ արդկանց։ Սատ կցրին արա։ Մալադեց, ոչ չէ որ ես շկուրան վերցեմ դրա։ Ոստա են, դե ոնց է թանք արա։ Ոմ ճողում արա ես, ես ինչ ձևեք սարքի արա։ Ինգցը, ախ, եղնիք չան, հանգստացի։ Հակարակ կոմից էլ վրոձի տեղ, որ այսը կետամ կնգնեմ, ստե բես չեմ անսնի հետքում։ Ախ, բի։ Լուր չեմ ասկնում։ Ես իպր ճամպա է, հա։ Բես ճամպա չի հետի աղպեր։ Հետ է թա մտե նայք, ճամպա չկատ է։ Մտե ոնց կարել է հելնել։ Չվեղում ասենք իս սևան միսյան տալ է։ Կոյդ ավե շունը։ Սրավրա նստած բետ շատ ապահովա, ոչ մի կենթանի վրա չի գալ է։ Հրստե ճամպա չկա, հետ ձեր ծաղը տանամ, պայն է լա։ Ինչի լտենան։ Հառաս սենց, հա։ Լավ, լավ, կնել եք իրոք ճանապարա, բայց կենթանով չէ իրել էր էրև այլ են։ Բայտո։ Կրիքով, այլ ստիպի սուր ենք էթում։ Վախ։ Կուզեն այկ են թանի սետը սկար գիտես։ Դիվ տեղ ենք էթում, որը տենց Սևեռնի կետրը լավ բանը։ Ախ, ես կցավը տանեմ, դու մեր էտ ես արդեն։ Մա ինչ լավա։ Ոսը պիշորը նող բեր։ Ոպա։ Ընգնեմ արա։ Ես ուր գնացինք այ աղբե։ Պիշերը պլաչու շիխկարն է։ Չեմ կարում կանչեմ աղբե։ Վիբրացիս պիշերը։ Որցենք ես է։ Ну, если
Երևում է, որ վարվող է։ Ուրա, մուրա, սա հավքենք բախի չէ վեր։ Առածով է թան գոչ ինչ, բայմ չկա։ Ուս կարլի ատը փորձել իշնել։ Ես ինչ այս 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 Հաղ, ես ենց ընգնում, հա? Ինչի? Արա, սիրար վրա հելան կարա։ Նետը սամենա լավ զենք նա ամի։ Նախ, առաջինը միատից սպանում, հա? Այժը ջանին գրակելու դեպքում։ Ուր, վստա ես, որ իմ վրա ես ուզում գաս, ուս ինչ ասիքի ճարդով ես թմա, դաժը գլխին կարամ չկրակ եմ նա, ինչ իս ծերի այմ ատը դուր ես, դրանը քարով սպանեցի, Հալ է, հետա կվքիր այս, ինչ այս, ինչ այս, ինչ այս, ինչ այս, ինչ այս, ինչ այս, չեմ ուզում դուս կամ ալ է, լիկը հետա կվքիր բաներ մաներ կարստ է, հար այսի չեմ, հասկաց է ինչ է, վարմ ես չի վարմում, չես վարմ, Այս ինչ է, այս էլ է վարվող տեղ, այս էլ կանդվող տեղա։ Սևիր նչորնի կամին։ Հայրակ այս տեղ առանք լիկը բաման կար, որ կարլ էր ուսում նասիրել տենալ էդ ինչ է։ Բերյա, լավ բանք թանք, հարես էլ է վարվում ես ինչ հարա, հա, չի լնի, ավել ես էլ վարվում, հարը խարը մուտք ու երկ ալիքը են, իրոգում ես, նենց հարած, որ դժվար կարնաս դզգաս, Հետքի սևերնի կետր, հետքի ադ այժը, ինչ էր ադեք, այլ է ասենց բաները վեկալել ուրեմ, որ հետքի մետքի բաները, հալա վմե եսի բացինք եսի ուրա տանան լավ, այս է դյուժնի կամին, այս նորից նույն տեղ եկանք, լավ ասկացա, անդեից մտանք վրացինք եկանք ստե, ավրեմ են մյուս հիմնապետքը, այստեղ միատ էլ կար, այս ինձ թվում այսի ճիշտ ուղության բատանում ես, այսյա, այս տենց ուրիշ ձևել էի, հա սենց էլ էի կարում գայ, դուք ուժը կայվ եք բրնում որ ես, ես սենց է մեկ է, բայց սենց չեմ գնաց է, որ բարհ հետի, լաբիր ինթա, հալը միրոպ եք գրյուկ, այնի, այնի, կայնի ասեմ, բարհի պրծի, բարհի պրծի, սո գրյուկով կարանք է թանք աղբեր,
չէլ մի րոպե։ Ահա մի վարկյան չէ չեղավ։ Դենի բացենք։ Այսի։ Այսը չեմ եկել։ Ոչ թե կարելի է իշնել։ Ահա։ Սողալով մեկը իշնում ես։ Ստա մեկը կարանք ելնենք։ Հետո գրուկը պտի կցեմ, ճոճորվեմ, թրնեմ ընդե։ Ահա։ Մեստը ոլու փուլ լցված վիճակա։ Գոլովը բայարկ է։ Ինչ է վասցնես ինձ տենաս։ Որդ ինչ ախ արա։ Ով սենց չեմ կարամ կրակեմ լավ։ Թույնավորված էլի։ Արել ուր գնաց են գյադեն։ Հա վրես էիր գալի։ Կեղտոտ։ Ույն էլ որը սա ասա։ Այս ինչ է անել։ Հա, այսի որ ջրի մեջից կարանան բրնվեմ հելնեմ, հա։ Անի էտ մեստը ուրեմ էլ չենք ավակի։ Մարկյան։ Գլինա է արա։ Հիչ է որ գլինա աստա պետքա։ Այս ինչ է։ Հել, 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 ուստա չխեղթը վես մենա։ Հառա ոշի բանի տեղ չունենք կյասար։ Հրապես տեղ առանք ես ուրա տանը։ Ձեներ ա գալիք իներ։ Սար նպատակը ստեղից պախնել նպես։ Այսի չեմ կարեց է ջոգիմ է որդ ինչա։ Այս ճամպ են ուրատանում։ Կանտրոլն է տոչկը ուրեմ դրությունը լավա։ Ուրեմ ճիշտ ուղությամբ ենք։ Ձերո։ Արա մի գորա։ Ատեն ցարա ես քեզ։ Օրը բայց շատ շատ են ժորդ։ Օփ չէ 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 ուզում էլի։ Ոչ ինչ չէ։ Ոգի ստարա տես մի արի իմ վրա արա։ Էլի կա։ Ախ արա քարին կպավա։ Միտեղ իս բարձրնում են ինչ են անում։ Թե ներքևն են։ Այս պտի շնգներ էլ է, իշներ պտի ովշի վայս դե։ Այդ մեկը մենակ մնացա։ Վախ, մայդի գլուխը գբարձսնի որ ես դրան խպեմ ասա։
Ինչ է սա, խորալ են այվ որդ է չքի արա, գանգի մեջ տեղա։ Նետ մեզ տա, նետ մեզ տա, սաղ գրմա նետ մեզ տա։ Որ ես իչ ծուկը ժողորդ։ Դզըց։ Ինչ ասում է, վզյած ինչ։ Չխեղթով ես այդ տղան էլ դել։ Այդ էլ ուրիս ծուկեր, հա։ Կծան ծուկա ասեն ձեզ։ Որբիս։ Արայն էլ կոկորդիլոս այշ գործուն եմ էդ գլինա եմ արետ համտ է արա։ Սոր լավ էլանք, էլանք ես ավանցոր եսի։ Հա։ Չէ։ Այդ ինչի մար այդ տեղա։ Այս պոնցոր ասկաց է ինչի մարա։ Ստեղից ընդեղ տեղափոխվելու համար։ Հաբեզ ստեղից է մեկ է։ Հաղջ է կայվավատ է կնում դուք։ Ինչի։ Կոկորդիլոսի դեմը խաղ չկա ժողորդ։ Ուսով եմ ես աճիշ ճանապարը։ Առաջ չոգի նույն տեղերը ոնց որ վրամ գիտես։ Հա, սրանք էին մյուս կոմի վրա, որ կայն է դրանք էին, որ սատկացրեցի։ Նորը ոնցոր դուս եկա կարա։ Վերջապես արա։ Միս է մաս է, Հունգը մեր աղպեր նուրա չեմ կարմ կանչը։ Հետ ինչ եմ կարմ սարքեմ իրոպը։ Այս միանշանակ յուժնի կլենյա պետ կապյոյիս համար։ Կապյոն լավ բան է ժողորդ։ Լավ խպում այս է։ Այս չգիտեմ էլ ուրեմ էլ մի վարկյան։ Աշխարի եսին որ չանդամն ես։ Ոստև ոնց է թանք։ Լավ այ։ Որ այդ էլ այ եսին որ դե ա։ Կուրիկո կցենք իշտ ենք։ Վնիս։ Որ ես էլ մեր վագր աղպել ճան։ Հորից հավը տանեմ, արից տե։ Հելա հան մեզը տե մի տե։ Ա, էտի կարտեզով ոնց էր, հելը մի ռոպ է, սենց աչ։ Ա, էտո պտի նորից ձախ թեք ենք ենք, հա։ Սևերնի կլեն մեներեն վեկալ։ Ես ինչ է լավարա։ Որ տենակ էլ է, որ ես է ձիկ բանա։ Հի վրից ընգա, որ չասկցա։ Հետ մեր ոնց էի խպեմ պրոստը։ Լավա, չէ տեսա գործեր էդ։ Ես ստե եմ ուզում։ Մի տեսակ շատ եմ ես կոմ ենք ոմ անում, որ մի հատ տեղ էթ համ։ Սարը ձորերը շատ է։ Մեզ տպոլը ժենի ապնորով են ապ, իշերը խայիք է, հետ որն էր որ։ Մեզ տարանք իշերը չտեսա։
կարող է ինձ էսա։ Ա, չէ, սա պրոստը պիչեր է, ու տեղ չկա ստեթալը, որա մի տենց արի վրես։ Որա ինչ-որ կենթաններ կա ինստե գիտես, այս է կանդվում ա։ Միշո չկ, սևվրնը կեդր կտանք, արի, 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 ստե, ստե արի։ Ուպտի ձգտենք վերև հերնենք, այսի սևերնի կամին է, չէ։ Դու մեր ոնցական ես, ինչ ես ուզում ես հրանից։ Հորդիշտ։ Հիշվար մերնով կենթան ես դու։ Հառու լվիկ ինչ պախնել է պախնում։ Ես շկուրեն վեկալ է մնանցածը ձեզ։ Մեկ է եկել ես ես կարնել վեկալ։ Չորնի կանի։ Հեք եք էլ ես ես կարնել, սերվորի չորնի կամինել ավան այն է, որոտվոնց ենք էլ էլ ուտե, հատով է, որա մի անգամից ատեն զախվատ, խոպեց որ անձի լավ, իզուր, հալուկայն յարը իշտենք կանքիս մետ հացմաստան, նրան էր ուզում ու տեր գիտես։ Հատես ու ես բան չասի ժողորդ, ինք տիրան։ Որ տենակ են է, էլ ինչ եմ կարում սարքեն։ Իսկ գատավլենի է։ Ինչ մաժն է իսկ գատավեց։ Հա, այս է, ռեմեն լիա կապիև։ Հատ էթը սարքի լա, շուրան ասարոգը, որ կոպյա շատ կանանք, տանենք էլ է հետներս, նավիքներն էլ չորսատային, սինց, ասրանք սաղ տետանք նոր, հա, այս տիպին, այս կան իզուցի չանենք, որտև բանա, որիցելու վնյան ուժեղանմա, լավ այս է լծենք, որ այսի լծենք, դապալնի ծելն ես դարվյը, ուստ է արստելու, հել օգտար ինձ որդեք ասեմ, այս պետերը շատ առասրանց չիշտը ես սենց սպանել նա, մեստը, որը տենց հեր ու տեղ էր արա, զյաց, սյա սևերնի կետր էլ չենք հավակի, բայց կարի տեղ ունենք, աչեմ ջոգում, ստե եմ ուզում էթ համխի այդի ես իմ ուրջ ստալի, որը տե ոնց են էթ հումարա, իժեք դու կարա։
Սապուշ է նա։ Այս ինչ որ ունիկալ ձեզ կենթաներ, գիտես։ Դրա համար հոտը ուրիշ է։ Հալավ է դրա, ժամանակը չկա, ալը մի րոպե արա, ալը հասկանանք, ընդ է վերը ոնց ենք ելնում։ Ուր ճարա տենց։ Բրան ենքոմ որոքը որոստե որոնք բս շատ բարդ է կան է ու տեղ կտնել է հետի հերոսությունը արդեն չն գնես մենակ կգատ է չէ Նետ, արա եկավ, ես կցավը տանեմ, արա ես գիտեմ, դու ունձի չես լկի ընդհարապես։ Արա ինչ հարա։ Արա ես լրիվ ջոմոլունքմա վիճակ ա։ Ինչ է, հասա ծավը տանեմ։ Ախոտանա զվիրը։ Ահում ասահում բդի բրնենք լիապարդ այդ ինչ-որ մի տեղ բաց է ծետի ոյն պլեմենի ու բիստվա Այս ատես, միսյան վեկալեցինք, բայց ինչքան դժվարության բարա, չի կարլի չէ, ստել հարջ չկա չէ կուր, խես դու կարմիր ես չեմ ջոգում, ես կո պիշերան կարլ է մետ մտնել, հրոստ է էլը, տեսակ վախելալու պիշերան է, խեղթովում եմ ալա, Աչեր կարելի ստե մտնել Եղթվան կարա Էլ ուստ Էլ Հետո Հա, սենց, լավ ասկացա, այք ես բանարը, բանցի պետքերը տեն գնել է, շտո աժանա բարո տեղեր արա, չկցեց, ինքչ էլ հատ ձեր իմ դիգամ, տեղից հարը չէ իրար եմ գալ այդ վաղ չի կցան հարը կարող ա բտի վար եմ է դրանք խանգարմա որ բանը սկցեմ այլի ճիշտ է իջոգ է սկմ էի որ մի բանի տե ա որջում ենք ստե ետ այդ կան հելանք ստե իսաներ իմ չա ոնց հելն է մտեք ուր սիշտույն տեսար այս ուր եմ հելի ասե ես արա Ստելը, տելանք ես ինչ ասում
Ոստի բան չկար էլի անելու, միսիան տվեց, եկալել ենք, վսյո։ Սոլեր ջարդելու տեղ։ Ոս հրոսը չեմ ջոգում, ես ուր եմ ենց մի։ Մի տեղ տեղա փոխվել ենք, բայց շպիշեր է արա։ Դու արի էլ, դու արի իմ հետ, արի, մարավ թե ես ուզում եմ, առանցք ես մի տեղ եթամ հենց մի, այս ինչա կատարվում ջոգում ես, գիշեր այկ է ժողովդ, բայց ինս ինս թվումա սրայդ ես պրոբլեմ չունեմ տեն, Ենք ես գել մել բան, սրան վրա չենք տարել է։ Որ այս իշկան կեն թանել։ Որ այս ինչա կատարվում արա։ Արա կուվ, արա թրի։ Արա իմ վրա խիա գալ ես մամոն տարա։ Արա եկան էլ արա, արա ես ոչ միքի չեմ կպեպ այդ այդ եղպեր։ Դա խոս լավ էլ արա, լնդեն այդ արա լինչ առագությունը բաց է գալիս է հետևից ես։ Մի արա այդ խել ար։ Արա։ Հորս չեմ ջոգում, սաղ կենթանները գժվել են, ակ, շերը տես գժվում են։ Հան այս գելեր ես դուղ չեն անում որական դենձիտ է, արզա։ Հորս էլ ձեզ գիշերը կոչեցյալ է ժողորդ։ Հորս էսա դուղ չեն անում, աղպեր, դուղ չեն անում մոտիկ կն Ուրա, կոմիսան որ դե արա։ Այդ է դու հեջ։ Ջոգի ինչկան ներքև իշտեմ, որ կոմոտ կա անանգամ ստեղ։ Ես չես խոսա այդ ես, ուր ես, արկ ես կերակրեմ, ինչ է, ինչ ես անում, ես էլ զադանյա տվեց, զադանյա դաբավ ոյին պլեմինի ու բիստվ է, ապրիցիպի կարլ է սաղանել, Հավակել էլ, որը հարցականով անայք, եսի հարցականով, չէ նշանքում է ինքը զադանյա է տալու, որը չէ ես էլ, դեք, պոմշ վինջ է, ախոտը նա զվեր է, ինչ-որ զվեր պտի բրնեմ ատե։ Մյուս պասում սես մանր պտի մակրտենք, Այսեք էտ կարմիրներն ավելի կարոր, կանստես հարցականներ էլ, ես իմի շիտ ալ էտ հարցականները, որդ։
այս ատկրոյց ունիկալն է մեստը, ինչ-որ յուրը հատուկ տեղ այդ է, էլ է, ասենք, միշերա է իմնականում ըլում էլ է, նա գրադա օպիտ, ուրիշ ոչի բան է, թա հարցականը միսյա չէ, էլ է, նա վեկ է կեսքանով ավարտենք, մյուս մասում էլի կշահոնակենք, ընթացքից էս սրան էլ կկանենք, էլ է, էս սրանք կանենք, սրանք կվերցնենք ու էս միսյային կարելի է արդեն մոտենալ։ Դուք ամենակարևորը չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։